«Վերջին զանգ» սերիալը դարձավ ոչ միայն հեռուստադիտողի սրտին հարազատ նախագիծ, այլ նաև իսկական ցատկահարթակ մի խումբ երիտասարդ ու սկսնակ դերասանների համար։ Իսկ արդեն հայտնի և փորձառու արտիստների համար այն բացեց ևս մեկ հնարավորություն փայլելու իրենց վարպետությամբ ու հիշեցնելու իրենց ներկայության կարևորության մասին հայկական հեռուստաեթերում։ Այս սերիալի դերասանական կազմը այսօր գտնվում է հանրային ուշադրության կենտրոնում, ու հետաքրքրությունը միայն պրոֆեսիոնալ չէ։ Մարդիկ ցանկանում են իմանալ ավելին նաև նրանց անձնական կյանքի մասին։ Հատկապես մեծ հետաքրքրություն է առաջացնում գլխավոր հերոսների՝ Անգելինայի ու Հենրիի դերակատարների անձնական կյանքը, որոնք, ի դեպ, վերջերս իրենց սիրո պատմությունները վերածեցին հարսանեկան հեքիաթի։ Այո, Ռոզա Դավթյանն ու Լևոն Մկրտչյանը վերջերս ամուսնացան և հիմա իրենց երկրորդ կեսերի հետ վայելում են ընտանեկան երջանկությունը։ Ու հենց նրանք են այսօրվա մեր տեսանյութի առանցքային հերոսները, բայց սպասեք, սա դեռ ամենը չէ։ «Վերջին զանգ» սերիալը հայտարարում է մի շատ հետաքրքիր, յուրահատուկ և բացառիկ մրցույթ, որը միաժամանակ մեծ հնարավորություն է սերիալի երկրպագուների համար։ Հաղթողը ոչ միայն կստանա հիշարժան նվեր, այլև իրական կյանքում հնարավորություն կունենա հայտնվելու իր սիրելի հերոսների կողքին սերիալի նոր սերիաներից մեկում։ Այժմ կմանրամասնենք մրցույթի կանոնները և ովքեր և ինչպես կարող են մասնակցել դրան։ Շատ պարզ է, պետք է լինել ամենաակտիվ հետևորդը ինստագրամյան հարթակում, «Վերջին զանգ» սերիալի ինստագրամյան էջում, Դիանա Գրիգորյանի ինստագրամյան էջում, Ռոզա Դավթյանի և նաև Լևոն Մկրտչյանի ինստագրամյան էջերում։ Ամենաակտիվ և ներգրավված մասնակցին սպասում է գլխավոր մրցանակը՝ դեր «Վերջին զանգ» սերիալի առաջիկա սերիաներից մեկում։ Այո, այո, դու կարող ես հայտնվել էկրանին քո սիրելի հերոսների կողքին։ Բացի գլխավոր հաղթողից կլինեն նաև մի շարք այլ մրցանակակիրներ՝ հետաքրքիր ու արժեքավոր նվերներով։ Մրցույթը բաց է բոլորի համար, առանց տարիքային սահմանափակման։ Եվ հիշեք, մրցույթի արդյունքները կհրապարակվեն այն պահին, երբ «Վերջին զանգ» սերիալի ինստագրամյան էջի հետևորդների թիվը հասնի 100 հազարի։ Այս պահին էջը ունի 95 700 հետևորդ, այնպես որ ամեն ինչ քո ձեռքերում է։ Թող հաղթի նա, ով իսկապես սիրում է սերիալը և պատրաստ է միանալ մեր մեծ ու սիրելի թիմին։ Ու միգուցե հենց դու ես մեր հաջորդ էկրանային հայտնությունը։ Իսկ այժմ ներկայացնում ենք բացառիկ տեսանյութ Անգելինայի ու Հենրիի մասնակցությամբ, ովքեր մանրամասն կմեկնաբանեն մրցույթի կանոնները։ Իսկ կանոնները հայտարարելուց հետո կդիտեք զվարճալի չստացված կադրեր։ Իսկ դու, հարգելի հետևորդ, դիտիր այս տեսանյութը մինչև վերջ և գրիր, արդյոք կցանկանայիր մասնակցել մրցույթին և որ հերոսի հետ հատկապես կցանկանայիր նկարահանվել։ Հայտարարում ենք մրցույթ։ Ի դեպ, հաղթելու պայմանները շատ հեշտ են։ Այո, գլխավոր պայմանն է հետևել «Վերջին զանգի» էջին և ներքևում նշված մյուս էջերին։ Ընդհանուր առմամբ նաև ակտիվ է պետք լինել այդ բոլոր նշված էջերում։ ԵՒ ասեմ, որ հաղթող մասնակիցը կունենա նվեր նկարահանում մեզ հետ որևէ սերիալի։ Այո, էնպես որ ակտիվորեն մասնակցում ենք։ Գնաց։ Դու ես որևէ սերիայում, այո։ Չեմ գա։ «Վերջին զանգի» էջում մրցույթ ենք հայտարարում։ Պետք է ասես։ Արա, ձեռը։ Պայմանները շատ հեշտ են։ Այո։ Առաջինը պետք է հետևեք «Վերջին զանգի» նորից էջերին ներքև։ Եվ պիտի Վայ, լավ էիր ասել։ Մենք մրցույթ։ Չէ, մի հատ եմ ստերի տակ։ Էջին։ Ու մյուս Այո, գլխավոր պայմանին։ Ու նշված էջերին։ Այո, և գլխավոր Գնաց։ Հայտարարում ենք մրցույթ։ Այո, մրցույթ ենք հայտարարում և հայտարարում ենք մրցույթ։ Հայտարարում ենք մրցույթ։ Ի դեպ, նախապայմանները շատ ճիշտ են։ Ինչ նախ Ցած բոլոր էջերին, որը կնշեն։ Այո, եւ մյուս մնացած արարում ենք մրցույթ։ Ի դեպ, հաղթելու նույնը այս նշված էջերին ներքևում։ Եվ պիտի Գնաց։ Ինչ էի ասում հայտա։ Ցույց։ Մրցույթ ենք հայտարարում եւ Բարի օր բոլորին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս սարսափելի ակտիվության համար։ Իհարկե, ես գիտեմ, թե դուք որքան եք սիրում մեր սերիալը, ես գիտեմ, թե դուք որքան ուշադիր եք, հետևողական ու գիտեմ, թե որքան շատ սիրված են մեր կերպարները, եւ շնորհակալ եմ, որ շատ ակտիվ հետևում եք մեզ, շնորհակալ եմ, որ շատ ակտիվ հետևում եք իմ էջին, հետևում եք վերջին զանգի էջին, չգիտեի, որ այդքան մեծ է ցանկությունը շատերի մոտ նկարահանվել մեզ մոտ մեկ սերիայում, ունենալ շատ հետաքրքիր տեսարան ձեր սիրած կերպարների հետ, այնպես որ շարունակեք այս ակտիվությունը եւ տեսնենք, թե ով է ընտրվելու եւ ով է հայտնվելու մեր վարկանիշային հեռուստասերիալում։ Սպասում ենք ձեզ։